Ժամը 14-ն է, ազատության եթերը շարունակում է լրատվական թողարկումը, բարի օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր բացառիկ հարցազրույց է տալու ազատության հայկական ծառայության ղեկավար Հրայր Թամրազյանին։ Փաշինյանը ուղիղ եթերում անդրադառնալու է մի շարք թեմաների, վարչապետին հարց կուղղվի նաև սահմանադրական դատարանի շուրջ զարգացումների մասին։ Ուղիղ հեռարձակումը ժամը 19-ին Յուքոմ ցանցի 222 ալիքով, YouTube-ով և Facebook-ով։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է մեծ քանակությամբ տեղորայքի ապօրինի ներմուծման և իրացման դեպք։ Հաղորդվում է, որ մի խումբ քաղաքացիներ պարբերաբար մեկնելով Ռուսաստան, Ուկրաինա, Վրաստան, Թուրքիա, Եվրոպական տարբեր երկրներ և չունենալով դեղերի ներմուծման հավաստագիր, ձեռք են բերել մեծ քանակությամբ ինչպես Հայաստանում պետական գրանցում չունեցող, այնպես էլ ունեցող տարբեր անվանումներով դեղեր։ Այնուհետև մաքսային հսկողությունից թաքցնելով պարբերաբար տեղափոխել և առանց փաստաթղթային ձևակերպման այս տարվա փետրվարից մինչև ապրիլն ընկած ժամանակահատվածում իրացրել են շուրջ 70 միլիոն դրամ ընդհանուր արժեքով տեղորայքը պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափերի ավելի քան 35 միլիոն դրամի վնաս։ Տարբեր հասցեներում միաժամանակ կատարված խոզարկությունների արդյունքում հայտնաբերվել և արգրավվել են շուրջ 320 անվանում 3000 տուփ տեղեր, նախնական հաշվարկով մոտ 100 000 դոլար ընդհանուր արժեղությամբ։ Դրանց շրջանառությանը թնավոր շարունչվող գումարներ՝ շուրջ 90 000 եվրո, 3.5 միլիոն դրամ և 1300 դոլար, ինչպես նաև վաճառքի վերաբերյալ գրառումներով տետրեր և էլեկտրոնային կրիչներ, այսպես կոչված սև հաշվապահություն։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն այսօր անդրադարձել է զինծառայող Յուրիկ Բրոյանի դեպքին։ Այժմ ռազմական ոստիկանությունում պահվող նրա փաստաբանը հիշեցնենք, բարձրաձայնում է, որ զինծառայողը առողջական լուրջ խնդիրներ ունի, սակայն բուժում չի ստանում, ենթարկվում է կտանքների։ Յուրիկ Բրոյանի գործով մենք շատ հսկայական աշխատանք ենք իրականացրել։ Բազմաթիվ աշխատանքներ են տարվել այս ոլորտում։ Պարզապես շատ կարճ, այս երկու օրվա կատարած աշխատանքի հետ կապված նշեմ, որ պարոն Բրոյանը գտնվում էր Նուբարաշեն հոգեկան առողջության կենտրոնում, նրա նկատմամբ իրականացում էր փորձաքննություն։ Երկու օր առաջ, երեքի առաջին օրը ավարտվել էր փորձաքննությունը և նաև մեր այսպես միջամտությամբ, մեր նաև անմիջական ներգրավմամբ, քանի որ նրան մայրը նաև գնացել էին, տարել էր տուն, որպեսի բերման ենթարկելու գործընթաց եւ այլն չնախաձեռնվեր, մենք էլ կապի մեջ ենք փաստաբանի հետ, ով պետք է ասեմ շատ ակտիվ աշխատում է այս ոլորտում։ Մենք ինքներս էլ նաև միջոց ներգրավեցինք ոլորտում և խոսեցինք փաստաբանի հետ, փաստաբանը նույնպես խոսել էր Յուրիկ Բրոյանի հետ, մոր հետ, որպեսի նրանք ներկայանային օրինակ ռազմական ոստիկանություն։ Եվ հիմա Յուրիկ Բրոյանը գտնվում է ռազմական ոստիկանությունում զորանոցային պայմաններում։ Երեք իմ աշխատակազմի ներկայացուցիչները իմ անմիջական հանձնարարությամբ այցելել են նորից նրան, տեղի ունեցել առանձնազրույց, ստուգվել են բոլոր փաստաթղթերը, պայմանները։ Մենք հանդիպել ենք նաև Յուրիկ Բրոյանի մորը, ով այդ պահին եղել է այցի, և այսօր նաև արդեն կապվել ենք իրավապաշտպան Տիկին Ժաննա Ալեքսանյանն էր այս հարցը բարձրացնում իր հետ, հիմա նաև փաստաբանի հետ պետք է կապի մեջ լինենք։ Եվ այսօր նախատեսված է նաև իմ այցը, ես այս ասուրից հետո անմիջապես այցելելու եմ, որպեսի արդեն կարողանանք նույն գնահատականը տալ։ Այնտեղ խոսքը վերաբերում է հիմնական հարցերից մեկը, որ բարձրացված է, այդ պիտանելիության հարցի որոշել չորոշելը, որը պետք է փորձաքննությամբ լուծվի։ Ես հատուկ նշեցի, որ զորանոցային պայմաններում եմ պահում, սա կարևոր է, և ինքս պետք է նաև անձամբ այցելեմ այսօր, որպեսի գնահատականի հարցում կարողանանք լիարժեք այն տեսանյութը, որ տարածվել էր, դա հին տեսանյութ է, այսինքն այսօրվա տեսանյութը չէ, կամ երեկվա, և բնականաբար ես պետք է այցելեմ, որպեսի ինքս ծանոթանամ պայմաններին։ Մենք նաև կապի մեջ ենք, ինչպես ասացի, փաստաբանի հետ, նոր հնարավոր կլինի գնահատականը տալ, որովհետև մեզ մոտ դա քննարկման ընթացակարգը դեռ ընթացքում է։ Ասեմ ձեզ, որ երբ Յուրիկ Բրոյանին տեղափոխել էին հոգեկան առողջության կենտրոն, այսինքն հոգեբուժարան, իհարկե շատ վատ պայմաններում էր սկզում պահում, փաստաբանը մեզ ահազանգել էր, մենք շատ արագ արձագանքեցինք դրան, և պետք է ասեմ, որ դրանից հետո նա պահվում էր արդեն առանձին սենյակում, կամ պալատում, այսպես ասած, և դա նույնպես մեր ուշադրության կենտրոնում էր։
Այցից լրացուցիչ այսօրվա ուսումնասիրությունից հետո նորից էլ իհարկե մեր քայլերը նախատեսված են լրացուցիչ քայլեր, նո՞ւմ ենք դա ունենք այսպես ծրագրած, այցից հետո նոր արդեն հնարավոր կլինի մենք դա հարաբարական կհայտարարենք, թե կոնկրետ ինչ ենք անելու իրավիճակի ձեռներով, պահանջները որոնք են լինելու։ Այս պահին ճիշտ չեմ համարում, վաղաժամ է հիմա, որովհետեւ ես գնահատեմ ինչու, որովհետեւ հիմա քննարկման ընթացակարգը դեռ շարունակվում է, այսինքն եւ ես հիմա կայցելենք եւ դրա արդյունքներով որը հնարավոր կլինի գնահատական ընդառ, բայց այն որ հարցը հրատապ արդիական է եւ մանավանդ ինձ առայողի է վերաբերում, պետք է առավել զգուշորեն ուշադրության մոտենալ։ Մենք կապի մեջ ենք այստեղ նաեւ ռազմաբժշկական հանձնաժողովի հետ, պաշտպանության նախարարության, զորամասի հետ, ռազմական ոստիկանության հետ եւ այդ ուղղությամբ նույնպես ակտիվ աշխատանքներ է տարվում են։ Իդեպ մեր թղթակիցը նույնպես այցելել է ռազմական ոստիկանություն եւ այս մասին պատմող տեսանյութը Ազատության լրատվական հաջորդ թողարկումներում։ Ազգային ժողովում շարունակվում է Սևանի հարցի շուրջ քննարկումը, որ կազմակերպել է Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ներկային նաեւ բնապահպաններ։ Մենք հավաքվում էինք այնտեղ անկախ փորձագետներ, ՀԿ-ներ էին մասնակցում, բոլոր խնդիրները քայլ առ քայլ քննարկվում էր, ափերի մաքրելը քայլ առ քայլ, գնում էինք Սևանում, տեսնում էինք ինչ է կատարվում այդ տարիներին, մինչև նո կարող եմ ասել բացական բալանսը սկսվեց 13 թվականից, մինչև այդ փաստորեն ոչ մի անգամ լճի բացական բալանս չի եղել, քայլ առ քայլ խնդիրները լուծվել են, եւ ես շատ ուզում եմ, որ այդ ոչ միայն մոնիտորինգ անի այդ հանձնաժողովը, այլ նաեւ զուգահեռ ծրագրերը մշակվեն եւ այլն։ Ծրագրերը ես եւ հա եւ հետո հետեւի ինչպես է իրականացվում, մի անգամից հավաքվում էին նախարարությունների ներկայացուցիչները, համապատասխան պատասխանատուները, փորձագետները, ՀԿ-ները եւ քայլ առ քայլ ամեն ինչ քննարկվում էր։ Եթե կոնֆլիկտ կար, գնում ենք տեղում, նայում ենք ինչ պետք է անել։ Խորհրդանում ընթացող քննարկմանը կարող եք հետևել Ազատության Facebook-յան էջի միջոցով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին ծննդյան օրվա կապակցությամբ Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո սկիզբ առած բարեփոխումների իրականացման գործում բարձրեմ գնահատում Գերմանիայի եւ Եվրոպական միության աջակցությունը եւ լիահույս եմ, որ այն կկրի շարունակական բնույթ։ Ջերմությամբ եմ հիշում մեր հանդիպումները Երևանում եւ Բեռլինում, որոնք նոր մակարդակի բարձրացրին Հայաստանի եւ Գերմանիայի բարեկամական հարաբերությունները, ասված է Նիկոլ Փաշինյանի ուղերձում։ Անգելա Մերկելի տարեդարձը շնորհավորել է նաև նախագահ Արմեն Սարգսյանը։ 3 տարի առաջ այսօրը Սասնաց Ռեր անվանումով զինված խումբը գրավեց Էրեբունու ոստիկանական գունդը, պահանջելով Սերժ Սարգսյանի հրաժարականն ու կալանավորված Ժիրայր Սեֆիլյանի ազատ արձակումը։ Երկու շաբաթ տևած գործողության ընթացքում սպանվեցին 3 ոստիկաններ, հրազենային վնասվածքներ ստացան խմբի մի քանի անդամներ, ի վերջո զենքը վայր դնելով եւ հայտարարելով հետագա պայքարի մասին։ Թավշյա հեղափոխությունից հետո Սասնաց Ռերն ազատ արձակվեցին, բացառությամբ 3 ոստիկանների սպանության մեջ մեղադրվող 2 զինյալների։ Ոստիկանական գնդի գրավման օրերին Սասնաց Ռերի գործողություններն ուղեկցվում էին բազմամարդ ցույցերով, ոստիկանությունը բիրտ ուժեր կիրառում հավաքները ցրելու համար։ Սասնաց Ռերի հուլիսյան ապստամբությունը կանխեց աղետը, վիժեցրեց Արցախը եւ պետականությունը հանձնելու գործընթացը եւ առաջացրեց կառավարման անհաղթահարելի ճգնաժամ, դրանով իսկ սպառելով ժողովրդի դեմ ռեժիմի զինված բռնության ներուժը, ինչի շնորհիվ 2018 թվականին հնարավոր դարձավ խաղաղ անազանդությամբ վերջապես հեռացնել նրան։ Սակայն հետագայում իրադարձությունները զարգացան անհեթեթ եւ հակառակ տրամաբանությամբ։ Ռազմագերի ապստամբները դեռ ամիսներ մնացին բանտում, փոխանակ անմիջապես ազատ արձակվեին։ Այնուհետև ազատ արձակվեցին ընդամենը Կալանքից, սակայն շարունակում են որպես ամբաստանյալ դատվել նախկին ռեժիմի կեղծ մեղադրանքով նրա իսկ դատարանում։ Ավելին, նրանցից 2-ը, Արմեն Բիլյանը եւ Սմբատ Բարսեղյանը, դեռևս բանտում են եւ ռազմագերի են արդեն հեղափոխական կոչվող Հայաստանում։ Գործող իշխանությունից պահանջում ենք վերջ տալ երկակի ստանդարտներին, դադարեցնել ապստամբների նկատմամբ նախորդ ռեժիմի սկսած հաշվեհարդարն ու հալածանքը
և ազատել ռազմագերիներ Արմեն Վիլյանին ու Սմբատ Բարսեղյանին։ Ապրիլյան պատերազմից հետո պարզ դարձավ, որ իրավիճակը օրհասական է և հայ ժողովրդի գլխին կախված է նոր աղետ։ Մենք ունենալու ենք նոր ղարս, նոր ղարսի կորուստ։ Արդեն պարզ է, որ Սերժ Սարգսյանը դավաճանական գործողություններ կատարում տարածքներ հանձնելու։ Իդեպ Սերժ Սարգսյանը ռուսական ԶԼՄ-ին տրված հարցազրույցում պարզ ասաց, որ ինքը այո պատրաստ էր 7 շրջանները հանձնելու Ադրբեջանին։ Իսկ այստեղ արդեն կոչկելու բան էլ չկա։ Եվ հիշեցնեմ բոլորիս, որ այն օրը, երբ որ Սասնաց օրեր խմբավորումը մտավ ՊՊԾ գունդ, Սերժ Սարգսյանը գտնվում էր Արցախում և հավաքել էր Արցախի առավել երևելի մարդկանց, զինվորականների, նախկին զինվորականների, և բոլորին հարկադրել էր, որ մենք պիտի տարածքներ հանձնենք։ Հաջորդ օրը առավոտյան գրավեց ՊՊԾ գունդը և այս աղետը, որը գալու էր մեր ժողովրդի գլխին, կանխվեց։ Սասնաց ռեր խմբավորումը չէր գնացել մարդ սպանելու։ Բոլորի համար դա ակնհայտ է։ Եթե մենք ուզենայինք մարդ սպանել, դա տասնյակներով կարող էին մարդ սպանել, եթե ոչ հարյուրով։ Նպատակ չի եղել որևէ մեկին սպանելու և որևէ մեկի վրա կրակոտ չի արձակվել, առավել ևս սպանելու նպատակով։ Ինչ որ եղել է ինքնապաշտպանության նպատակով, և մեկ զոհ է եղել հենց ինքնապաշտպանության նպատակով։ Երկու զոհը տեղի է ունեցել հենց ռեժիմի ձեռքով։ Ենթասպա Գագիկ Կրչյանը մինչ օրս անհայտ հանգամանքներում, նրա վրա հայտնվել է լրացուցիչ մեկ վնասված ըստ փաստաթղթերի, իբրև թե Որովայնի հատվածում, ինչպես կարող է Որովայնի հատվածում վնասված ունեցող մարդը տասնյակ րոպեներ ոտքի վրա մանգա, հետո գնա նստի իր ոտքով մեքենան և գնա հիվանդանոց։ Այս ամենը պետք է մանրակրկիտ քննության ենթարկվի, ոչ թե դատարանում բերվի այսօր և այս կերպ մեղադրանք կշարունակվի արդեն Հեղափոխական Հայաստանում։ Հեղափոխական Հայաստանը պետք է ապստամբության իրավունքի վրա հիմնվի, թե խաղաղ, թե ոչ խաղաղ։ Այդ դեպքում մեղափոխություն չի եղել։ Մենք հասկացությունների սպեկուլյացիայով պիտի չզբաղվենք։ Իսկ մյուս ոստիկանին ամբողջ ժողովրդի համար և այս իրավիճակին տեղյակ բոլոր մարդկանց համար ակնհայտ է, որ ռեժիմը պարզապես այդ մեր երիտասարդ ոստիկանին գնդակահարել է զոհաբերելու նպատակով, որպեսզի առաջացնի ծառայեկիցների մեջ մոտիվացիա գրոհի համար և ժողովրդի մեջ առաջացնի արդարացում իր կարծիքով, իր գործողությունների համար, որը միտված էր մեծ արյուն հեղելուն, ինչը մենք կանխեցինք։ Այժմ էլ օրվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Վաշինգտոն կոթողը, որը Ամերիկայի մայրաքաղաքում վերխոյացող սպիտակ սյուն է, լուսնային էֆեկտներով ձևավորվել է Ապոլոն 11 հրթիռի տեսքով ի պատիվ լուսնային թռիչքի 50-ամյակի։ 50 տարի առաջ Ապոլոն 11 հրթիռը ամերիկացի տիեզերագնացներին հասցրեց լուսին։ Մարդկության առաջին քայլերը լուսնու վրա արեցին Նիլ Արմստրոնգը և Բազ Օլդրինը։ ՆԱՍԱ-ն պլանավորում է լուսնային առաքելությունը կրկնել 2024 թվականին։ Հյուսիսային Կորեան կրկին դիտարկում է միջուկային փորձարկումները վերականգնելու հարցը։ Փենյանը նման կերպ է արձագանքել ԱՄՆ-ի և Հարավային Կորեայի կողմից պլանավորվող հերթական ծովային զորավարություններին, որը Պենտագոնը նախատեսում է անցկացնել հաջորդ ամսին։ Հյուսիսային Կորեայի արտգործնախարարությունը ԱՄՆ-ին մեղադրել է երկու երկրների նախագահների Դոնալդ Թրամփի և Կիմ Չենընի միջև բանակցությունների ոգին խախտելու մեջ զորավարությունները գնահատելով որպես պատերազմի փորձարկում։ Փենյանը պնդում է, որ Թրամփը խոստացել էր Հարավային Կորեայի հետ զորավարությունները չանցկացնել։ Բայց Դոնալդ Թրամփը կառավարության անդամների հետ կայացած հանդիպմանը ասել է, թե իր վարչակազմը Հյուսիսային Կորեայի հետ բանակցություններում մեծ հաջողությունների է հասել։ The relationship is very good. I think we've made tremendous progress on North Korea. And again, time is not of the essence, but I think good things will ultimately happen. Ժամկետային հարցերը կարևոր չեն, ապա միջուկայնացման համաձայնագիրը շտապ ստորագրելու անհրաժեշտություն չկար, ասել է Թրամփը։ Թրամփն ակնկալում է, որ վերջնական հաշվով լավ բաներ կկատարվեն։
Քրիստին Լեգարդը պաշտոնապես հրաժարական տվեց Արժույթի միջազգային հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնից։ Այդ պաշտոնում 8 տարվա նրա լիազորությունների ժամկետը լրանում էր սեպտեմբերի 12-ին, սակայն նա վաղաժամկետ հրաժարական տվեց, քանի որ Եվրամիության առաջնորդները նրա թեկնածությունը այս ամսվա սկզբին առաջադրել էին Եվրոպական կենտրոնական բանկի նախագահի պաշտոնի համար։ 63-ամյա Ֆրանսուհի Լեգարդը կլինի Եվրոպական բանկի առաջին կին նախագահը։ Նա փոխարինում է Մարիո Դրագին, ում լիազորությունները ավարտվում են հոկտեմբերի 31-ին։ Իսկ Արժույթի միջազգային հիմնադրամի տնօրենների խորհուրդը հայտարել է, թե անհապաղ նախաձեռնում է հաջորդ գործադիր տնօրեն ընտրելու գործընթացը։ Բրազիլիայում Սան Պաուլո քաղաքում մի մարդ սուպերմարկետից լվացքի փոշի առել և տուփերից մեկում թմրանյութ է հայտնաբերել՝ կոկային։ Օրինապահ բրազիլացին հայտնաբերած տարօրինակ նյութի մասին իսկույն հայտնել է ոստիկանությանը։ Տեղի ոստիկանապետը ասել է, որ հետաքննությունը պարզել է, որ արդեն ձերբակալված նարկոդիլերը թմրանյութի փաթեթները թաքցրել է լվացքի փոշու մեջ։ Ոստիկանությունը, երբ գնացել է կասկածյալի հետևից, այդ պահին նա լվացքի փոշու տուփեր էր դնում իր մեքենայի մեջ։ Տեսնելով ոստիկաններին, նա մեքենայով փախուստի է դիմել, արագ քշելու պատճառով մի քանի մեքենայի է խփել, բայց չի կարողացել հեռու փախչել։ Պատմել է ոստիկանապետը, հայտնելով, որ լվացքի փոշու 32 տուփ է հայտնաբերվել, յուրաքանչյուրի մեջ 2 փաթեթ կոկային։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօր ժամը 19-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում պատասխանելու է Ազատության հայկական ծառայության ղեկավար Հրայր Թամրազյանի հարցերին, անդրադարձ կլինի նաև ժամանադրական դատարանի շուրջ ստեղծված վիճակին։ Հեռարձակումը յուքոմ ցանցի 222 ալիքով, YouTube-ով և Facebook-ով։ Իսկ լրատվական թողարկմամբ կհանդիպենք ժամը 16-ին։